Փաշինյանի համար եկեղեցին Աստծո տունն է եւ ոչ թե կառուցման մեջ ատկատ բռնելու միջոց։ Ատում են, որովհետեւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի համար Սաղմոսը աղոթք մարգարեություն է, օրհներգություն է եւ ոչ թե ռեպերտուարի ինչ-որ մի շանսոնի նման երգ, որ գողական բազարների ու փողի բազարների արանքում իրար մեջ կարող են ասել տրամադրությունները փոխելու համար։ Ատում են, որովհետև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի համար քրիստոնեական արժեքները, պատվիրանները բացարձակ են եւ ոչ թե ուղղակի քող, որոնց տակ թաքնվելով կարելի է անել դրանց ճիշտ հակառակը։ Այս ամենը նրա մասին է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի կրած արժեքների ու հայ առաքելական եկեղեցու որոշ բարձրաստիճան սպասավորների միջև կա արժեքային գերխզում, գերխզում ուղղակի։ Ու այդ խզման առաջնային կետը հավատն է առ Աստված։ Չգիտեմ ինչքանով է շոկային իմ ասածը, իմ համար շոկային էր, երբ որ ես դա բացահայտեցի։ Ինչքանով է, օրինակ, ձեզ համար շոկային, որ, օրինակ, Հայաստանի հայ առաքելական եկեղեցու կաթողիկոս Գարեգին Բ-ն փայլուն հարաբերություններ է ունեցել Ռոբերտ Քոչարյանի հետ, ով շատ պնդումների համաձայն աթեիստ էր։ Փայլուն հարաբերություններ։ Գարեգին Բ-ն, ով ի դեպ օծվել էր կամ ձեռնադրվել էր հոկտեմբերի 27-ին 1999 թվականի, փայլունագույն հարաբերություններ է ունեցել աթեիստ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Ի դեպ, աթեիստը չեմ օգտագործում որպես բացասական պիտակ, սա էլ շեշտեմ, մարդ է, կարող է հավատալ, կարող է չհավատալ, իր գործն է, բայց երբ որ դե առնվազն հանրագիտարաններում, բաց հանրագիտարաններում այդպես է գրված ու դրա մասին են վկայում նաև մի շարք տվյալներ, որ Ռոբերտ Քոչարյանը աթեիստ է, այո։ Առնվազն կարծեմ դրվագներ կա, որ հրաժարվում է խաչը համբուրելուց եւ մնացած իր սահմանադրական իրավունքն է, կրոնի իրավունք։ Ամեն դեպքում սրա մասին չի խոսքը։ Խոսքը նրա մասին է, որ խոսքը նրա մասին է, որ երբ որ կհիշեք, անհնար է, Հայաստանում մարդ չկա, ով չի հիշում, որ երբ մարտի 1 էր տեղի ունենում, ու մարդիկ էին գնդակահարվում Երևանի փողոցներում, իրական քրիստոնյան, իրական քրիստոնեական հոտի առաջնորդը չէր կարող ուղղակի ծպտուն չհանել, հասկանում եք, չէր կարող։ Չէր կարող գոնե մի բան չանել, որպեսզի այդ ամեն ինչը կանխի։ Հիշում եք ինչ որ մի ուղերձ, ինչ որ մի դատապարտում։ 2 թե 3 օր առաջ էր, քանի օր առաջ էր, չեմ հիշում, ինչ որ մի դրվագ էր եղել ցուցարների հետ կապված, մի քիչ կոպիտ էին քաշել կամ նույնիսկ կոպիտ էլ չէին քաշել, մի քիչ քաշքշել էին։ Դատապարտում ենք բռնությունները։ Երբ մարտի 1-ը դատապարտեիք, պարոն Գարեգին Բ, ինչ չէիք դատապարտում։ Իսկ գիտեք ինչի չէին դատապարտում։ Որովհետև նույն Ռոբերտ Քոչարյանի համար թե եկեղեցին, թե Սաղմոսը, թե քրիստոնեական արժեքներն ու պատվիրանները նույնն են, ինչ եկեղեցական որոշ բարձրաստիճան սպասավորների համար։ Նրանք նույն ալիքի վրա են, նույն սանրի կտավն են, չգիտեմ, էլ ինչ նմանատիպ ասույթներ կա, բոլորը տվյալ դեպքում կիրառելի է։ Ու հենց սրանով է պայմանավորված, որ երեկ տեղի ունեցավ այն, ինչը պիտի տեղի չունենար, այն, ինչը պիտի տեղի չունենար։ Երբ որ տեղի չունենար, եթե այս շարժման առաջնորդ կարգված կամ նշանակված տերտերը իրապես կրեր քրիստոնեական արժեքներ։ Սրա մասին է խոսքը։ Իրապես քրիստոնեական արժեքներ կրողը ոստիկանների նկատմամբ այդքան մաղձ չէր թափի։ Նրա գլխավորած շարժումը չէր տարածի ոստիկանների ընտանիքների անչափահաս երեխաներով լուսանկարները, չէր հորդորի զանգել, հայհոյել նրանց, երեխաներին տեռորի ենթարկել ու կամ նմանատիպ բաներ անել։ Չէր անի ուղղակի, որովհետև դա ընդհանրապես ոչ մի կապ չունի քրիստոնեական արժեքների հետ։ Քրիստոնեական արժեքների մասին էր 2018-ի հեղափոխությունը նաև։ Երբ որ խոսվում էր սիրո մասին, խոսվում էր ոստիկանների նկատմամբ սիրո մասին ու համերաշխության մասին, դրա մասին էր, դա էր։ Բայց այստեղ մենք գործ ունեինք մարդկանց հետ, ովքեր թքած ունեն ինչպես իրենց քրիստոնյա հոտի վրա, այնպես էլ նույնիսկ այն մարդկանց վրա, ովքեր թեկուզ ինչ որ գումարի դիմաց, բայց համաձայնվում են գալ ու իրենց կողքը կանգնել։ Նրանք այդ մարդկանց վերաբերվում են ընդամենը որպես անոթներ, որպես անոթներ, որոնցից կարելի է քամել արյուն ու այդ արյունը փորձել քսել մեր ձեռքերին, որպեսզի մեզ նմանեցնեն ու նույնականացնեն իրենց հետ։ Հենց դա էր պատճառը, որ այդ արյունռուշտ սրիկաների ղեկավարած ցույցը հարձակվեց ոստիկանական պատի վրա։ Կադրերը համացանցում կան, բոլորը տեսել եք, թե ինչպես է սառեցված տերտերը փորձում այսպես դաշնակ Իշխան Սաղաթելյանի հետ նույն պահին կամ որոշ ինտերվալով հարձակվում ոստիկանների վրա, փորձում հրմշտել ու մեկ էլ անհետանում կադրից։ Ու այդ պահին ակնհայտորեն հրահանգավորված ցուցարարների մի խումբ, որոնց էլի ըստ բանի էլ, ըստ լոգիկայի, հաշվի առնելով այն բոլոր գաղտնալսումները, որ մինչ այս հրապարակվել են, գումարի դիմաց բերել են այդտեղ, սկսում է կոտրել սալիկները, մայթի քարերն է կոտրում, որպեսզի նետի ոստիկանների գլուխներին, ջարդում է ցանկապատերը, այդպիսով հարձակվելով ոստիկանների վրա ու փորձելով ստանալ մաքսիմալ շատ արյուն, որովհետև նրանց նպատակը երկու նպատակ է ունեցել, էլի, պլան, նպատակ A եւ նպատակ B։ Նպատակ A-ն նոյեմբերի 9-ը, այսինքն ցուցարարներին կհաջողվեր ջարդել ոստիկանական պատը, գալ ազգային ժողով ու մահափորձ կամ գուցե եւ հենց սպանություններ իրականացնել Հայաստանի Հանրապետության բարձրագույն ղեկավարության նկատմամբ, եւ պլան B-ն, որ եթե ցուցարարներին չհաջողվեր շրջանցել ու ջարդել ոստիկանական պատը, ապա հասնել նրան, որպեսզի ոստիկանները ինքնապաշտպանության դիմելով գնային այնպիսի գործողությունների, որոնց հետևանքով որ կլիներ գոնե մեկ սակրալ զոհ։ Հենց դա էր պատճառը, որ երեկ ցուցարարի ձեռքը վնասված, տեսել ենք ինչից, որ ինքը փորձում է վերցնել դժբախտաբար, ես անկեղծորեն ցավում եմ այդ մարդու համար, դժբախտաբար փորձում է վերցնել այդ գետնին ընկած ձայնային ռումբը ու ձեռքի մեջ պայթում, ակնհայտորեն երևում է, որ ձեռքը վրան է, շատ վիրավոր է, երեկվանից այստեղ մեր գործընկերները ընդդիմադիր, որ մինչև այդ մի չէին փայլել նրանք այստեղ գալով, ուղիղ 40 ժամ գոռում էին՝ մարդու ձեռը կտրվել ընկել է, մարդու ձեռը կտրվել ընկել է։ Այդքան մարդու ձեռքը ոչ մի այդ պահին վիրավորվել էր, բայց իր վրա էր, հասկանում եք, կռում են այդ մարդու վրա, իրանք որտեվ երազում էին, որ այդ մարդու ձեռքը կտրվեր։ Ես չգիտեմ, մի հատ ճշտեք, որտեղ են վիրահատել այդ մարդուն, որտեղ այդ անդամահատությունը տեղի ունեցել, որտեղ է եղել այդ վիրահատությունը, մի հատ ճշտեք, խնդրում եմ, այդ ինչ պայմաններում է դա եղել։ Ես անկեղծորեն ասում, ես ամեն ինչ հավատում եմ, կատակ չեմ անում։